Ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով հայտնի մարդիկ են հրավիրվելու եւ այդ մասին հանրությանը նախապես կտեղեկացվի։ Շատ բարձրաստիճան զինվորականները, որոնք կհրավիրվեն, հանձնաժողովը որոշել է, որ արդեն գուցե իմաստ ունի, որպեսզի դուք տեղյակ լինեք, թե կոնկրետ ում են հրավիրել։ Օրը եւ ժամը։ Հանձնաժողովի նախագահն ակնկալում է բոլոր հրավիրյալների ներկայությունը, անգամ եթե դա անհավանական է թվում։ Նույնիսկ Սերժ Սարգսյանին եմ ակնկալում, որ չի մերժելու։ Պարոն Քոչարյան, ավելին, նույնիսկ ակնկալել եմ բազմիցս դեռ 1 ամիս, 2 ամիս առաջ, որ եթե մարտի 1-ով հա լքեց Հայաստանը նախին պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը, ապրիլյանով ինքը պետք է ձև գտնի եւ կոնտակտի դուրս գա հանձնաժողովի որևէ անդամի կամ հանձնաժողովի նախագահի կոնտակտ կարողանա ապահովի, չգիտեմ, տեխնիկական ինչ-որ միջոցներով, Skype-ով, բանով, որովհետեւ հարցեր կային, որ իրեն էլ պետք է ուղղենք, որովհետեւ ինքը հանդիսել է այդ ժամանակ ռազմական գլխավոր տեսուչը, նախագահի առընթեր, եւ եթե որ ինքը չեկավ, ասեմ ձեզ, որ մենք հրավիրել ենք հանձնաժողով իր տեղակալին եւ ստացել ենք շատ կարեւոր տեղեկատվություն։ Այնուամենայնիվ պատգամավորները շարունակում են առաջնահերթությունը տալ շարքային զինվորներին։ Սահմանափակ փորձագետների արկայությունը հնարավորություն չի տալի, որպեսզի եզրակացությունների ամբողջ բլոկը, որոնք շատ ծավալուն են լինելու, կարողանանք մենք տեղավորվենք։ Եթե չկարողանանք, դրա համար էլ հանձնաժողովը որոշեց, որպեսի խորհրդատուների ինստիտուտը բանանի։ Քոչարյանը նշեց, որ Արցախի անվտանգության նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը չի հրավիրվելու խորհրդարան։ Նա այդ իրադարձությունների ժամանակ չի պաշտոնավարել, հետևաբար պատասխանատվություն չի ունեցել։ Չնայած բազմիցս ինքը հայտարել է, որ ապրիլի 2-ին գնացել է ուրեմն համապատասխան պաշտպանական շրջան եւ հրամանները իջեցրել, որի իրավունքը չունի եւ ես համոզված եմ, այդպես չէր կարող լինել պաշտպանական շրջանի հրամանատարին, հրետանին հանելու, կրակ բացելու եւ այլն։ Դա ինչ-որ չափով ավելի շատ նման էր PR գործողությունների, որը բանակի կառավարման հետ որևէ աղերս չուներ։ Ծանրաբեռնվածության պատճառով հանձնաժողովականները հաճախ որոշակի խնդիրների են բախվում։ Մենք ոչ թե կարևորում ենք Սերժ Սարգսյանին, կլսենք թե Յուրի Խաչատրյանին, մեր համար շատ կարևոր է մենք լսենք հենց առաջնագծի զինվորներին, որտեղ իրենց ընկերները մահացել են, բայց ով հոր չի մահացել, նա ականատեսն է այն ամբողջ գործողությունների, որի մեջ ինքը հերոսապատում է կերտել։ Հանձնաժողովի հաջորդ փակ հանդիպումը կկայանա հոկտեմբերի 15-ին։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։